Գախտնի Մարգարիտը, հունվարի 7. Բարեհաճությամբ նայիր մեզ, ովքեր, երբ կտեսնենք երկիրը, որ շատ հեռու է, թեպետ այժմ իսկ մոտ է տեսնող աչքի ու լսող ականջի համար. Սպասիր, հրաշքների երկինքը կբացվի, զգաստացիր, դողա Աստծո երկյուղից, առանց ցնցվելու ոչ ոք չի կարող կանգնել հավիտենության շեմի վրա. Ես քեզ հավիտենական կյանք կտամ, անվճար մի պարգև, հրաշալի շնոր, որ է կյանքը անսահման դարերի, լրությամբ է գալիս թագավորությունը. Ոչ ոք չի կարող ստույգ իմանալ, թե երբ է հայտնվում այն մարդու մեջ. Միայն արդյունքից, բտուղներից է այն հայտնի դառնում. Լուր մնա և լսիր. Կարող է նաև այնպես լինել, որ երբեմն ոչ մի պատգամ չստանաք, բայց դուք դարձյալ իրար մոտ եկեք. Եթե ոչինչ էլ չլինի, ապա ամենաքիչը հոգևոր ջերմ մթնոլորտ կունենաք. Լրությամբ է գալիս թագավորությունը. Սովորիր լրություն պահպանել. Աստված լրության մեջ է խոսում. Լրությունը կամ մեղմ հովը, այս երկուսն էլ իրենց մեջ կարող են պատգամներ ունենալ իմ ասելիքը սրտին հասցնելու, թեկուս ոչ ձայնով ու ոչ բարերով. Քո ամեն բառը կամ մտածումը կարող է ընկնել ու Մարգարիտի նման մնալ գաղտնարանում մի ուրիշ սրտի, ինչը և անհրաժեշտության դեպքում կրողը իբրև գանձ կգտնի և ճանաչելով կանդրադառնա նրա արժեքին. Շատ մի ջանա կատարել, այլ եղիր. Ես ասացի կատարյալ եղեք, և ոչ թե կատարեք կատարյալ բաներ. Աշխատիր լավ ըմբռնել այս ճշմարտությունը. Անհատական ճիքերը առանձնապես ոչ մի օգուտ չեն տա. Այստեղ կարևորը տիեզերական հոգին, իմ հոգին է. Սևեռվիր այս մտածումի վրա և խոկումի նյութ դարձրու. Այս ճշմարտությունը ընկալելու համար ամբողջ մի կյանքի տևողություն հարկավոր եղավ սուրբերին.